Ողջույն, սիրելի ֆուտբոլասերներ, Fast Sport-ը սկսում է ուղիղ հեռարձակումը Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնից, որտեղ րոպեներ կմեկնարկի Fastex Premier Լիգայի 27-րդ տուրի Արարատ Ալաշկերտ հանդիպումը։ Մեկնարկեց հանդիպումը, Ալաշկերտի ֆուտբոլիստներն են գնդակով։ Պրեսինգ գործողությունների անցան Արարատի ֆուտբոլիստները, խլեցին գնդակը, շատ վտանգավոր է եւ բացվում է խաղի հաշիվը արդեն երկրորդ րոպեին։ Արագությամբ փորձում է շրջանցել Յուրի Մարտիրոսյանին, կարողացավ, տուգանային հրապարակում է, բա շատ վտանգավոր է եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Կիրենկո հարվածում է Կիրենկոն, բայց այս հարվածը փոխանցում դարձավ, Սարգիս Մեթոյանն էլ։ Շատ հետաքրքիր հանդիպումներ են կայանալու այս տուրում։ Շեղեր Պետրոս Ավետիսյանի հարվածը, Սարգիս Մեթոյան, Պետրոս Ավետիսյան, Մեթոյան վտանգավոր է եւ փրկում է դրությունը Անդրանիկ Մարտիրոսյանը։ Յուրի Մարտիրոսյան, գոլ! 1-1։ Հավասարեցրեց խաղի հաշիվը Ալաշկերտը, շատ գեղեցիկ գոլ է խփում Յուրի Մարտիրոսյանը, գրավում է Անդրանիկ Մարտիրոսյանի դարպասը։ Շարունակվեց Ալաշկերտի գրոհը եւ Յուրի Մարտիրոսյանը կարողացավ վերականգնել հաշվի հավասարությունը։ Հիանալի փոխանցում կատարեց այս դրվագում նաև Պետրոս Ավետիսյանը եւ հենց նրա փոխանցումից հետո Սարգիս Մեթոյանը հայտնվեց նպաստավոր դիրքում։ Յուրի Մարտիրոսյան, բարձրից փոխանցում, գոլ! 2-1։ Ալաշկերտը առաջ է անցնում հաշվի մեջ։ Յուրի Մարտիրոսյանը հիմա էլ արդյունավետ փոխանցում կատարեց եւ Սարգիս Մեթոյանը աչքի ընկավ դարպասի գրավմամբ։ Սարգիս Մեթոյանը իր 7-րդ գոլը խփեց Fastex Premier Լիգայի ընթացիկ մրցաշրջանում։ Հրաշալի փոխանցում էր։ Սարգիս Մեթոյանին էլ լավ չէին զգում եւ կարողացավ հարվածել 27-ամյա հայ հարձակվողը ու գրավել մրցակցի դարպասը։ Վերջին 4 խաղերում արդեն 3 գոլ է խփել Սարգիս Մեթոյանը։ Եվս մեկ փոխանցում, Քրիստոֆեր Բոնիֆեյս, բա եւ գնդակը դարպասում է, 2-2։ Արարատի գոլը Հաջի Իսան էր խփել, բա հեռվից հարված եւ սխալվում է։ Հեռացրեց Մուսախանյանը ու վերջ ձուլում է Զավեն Հովհաննիսյանը, խաղն ավարտված է։